Ասում են լրագրողի աշխատանքը հեշտ է։ Համալսարան է լուսանողները գալիս են հենց այս միֆով։ Սակայն որոշ ժամանակ հետո հասկանում են, որ լրագրողի աշխատանքը միայն տեքստ կարդալը, եթերում երևալն ու հայտնի դառնալը չէ։ Շաբաթը 7 օր ամեն ժամ լուրերի մեջ ես, բայց ինչ արած, սա իմ երազանքն է։ Լրագրող դառնալուց հետո ամենամեծ փոփոխությունն այն է, որ մարդիկ սկսում են քեզ կասկածամտորեն վերաբերվել։ Քիչ բաներ են քեզ մոտ խոսում կամ խոսում են որևէ անկարևոր բան և խնդրում, որ հանկարծ չհրապարակես։ Երկրորդ փոփոխությունն էլ այն է, որ դրսում սկսում ես նկատել շատ ավելին, ինչը չէիր նկատում նախկինում և ինչը չեն նկատում մյուսները։ Երրորդ, բայց արդեն մտահոգիչ փոփոխությունն էլ այն է, որ մարդիկ երբեմն քեզ մեղադրում են լուրեր հաղորդելու համար, քանի որ հոգնել են վատ և տհաճ նորություններից, սակայն միշտ չէ, որ կարող ես հաղորդել միայն դրականը։ Հիմա կմտածեք, եթե այսքան դժվարություններ կան, ինչու չի փոխում մասնագիտությունը։ Սակայն թվարկված դժվարությունների հետ մեկտեղ նաև շատ դրական կողմեր ունի այս մասնագիտությունը, ու դրանցից ամենակարևորը ինձ համար այն է, որ հնարավորություն ունես մարդկանց օգնելու շատ տարբեր ծանոթան հարցերում։ Դեպքեր իմ պրակտիկայում շատ տարբեր են եղել, սկսած որդեգրման խնդրից մինչև հողային հարցերի կարգավորում, և այս պահին կպատմեմ ամենավերջինի մասին։ Ամանորից ընդամենը մի քանի օր առաջ, դեկտեմբերի 26-27-ին մեզ հետ կապ հաստատեցին ուժային կառույցներից մեկի աշխատակիցները և նշեցին, որ իրենց աշխատավարձերը ստացել են մասնակի, այն էլ ամանորին ընդառաջ։ Ահազանգից հենց անմիջապես հետո կապ հաստատեցինք նշված գերատեսչության հետ, բարձրաձայնեցինք հարցը, և արդեն 2 օր հետո նույն աշխատակիցներից հետ զանգ ստացանք և նշեցին, որ խնդիրը կարգավորված է, և միայն ու միայն շնորհակալության խոսքեր լսեցինք։ Հենց նման դեպքերն էլ օգնում և մոտիվացնում են, որպեսզի սիրես աշխատանքդ և մնաս այս ոլորտում։